Շնորհակալություն, փորձում եմ գտնել այն բառը, ինչը կբնութագրի օրինակ վարչական շրջանի ղեկավարներին, բայց իմ անցած բնութագրից ժեկի պետի կարգավիճակից այն կողմ չեմ գնում, որտեղ իրենք դրանից էլ ծածր լիազորություններ ունեն։ Դուք բերում եք ժեկի պետից քիչ լիազորություն ունեցող մարդկանց, ավելացնում եք օգնական։ Ինչի համար? Վարորդի իրենց օգնականին մի բան էլ շատ է, այնքան քիչ է վարչական շրջանի ղեկավարների, լիազորություններն ավելացնեիք, օգնականներն ավելացնեիք, բայց ամեն ինչ բերել ենք, կենտրոնացրել ենք Երևանի քաղաքապետանի շրջանակը, մենք չէ, Տարոն Մարգարյանը բերել է կամ Տարոնից առաջ, դու չէ այդ կոստյումը շատ հարմար հագել ու շարունակում եք, նախ սկզբում բերեիք վարչական շրջանի ղեկավարների լիազորություններ ավելացնեիք, հետո նոր օգնական, ինչին պետք է օգնի, ինչին պետք է օգնի, ինչ անում վարչական շրջանի ղեկավարը, իսկ ինչ վերաբերվում է փող քաղաքապետերի օգնականին, չէ լուրջ տղերք, գնալով փող քաղաքապետեր ավելացրեցիք, դրանով է չբավարարվեցիք, հիմա անցնում ենք օգնականներ, ինչ են անում ձեր գործող օգնականները այս պահին, պան Հովանիսյան, եկեք բացենք բոլոր օգնականների ցանկը, ու ցանկով Facebook-յան էջերը, հենց տեսնենք աշխատանքային ժամերին փողոցում գտնվելուց, միջանցքում գտնվելուց ու բան Facebook-ում լինելուց բացի, այ երբ որ ձեր այդ մի օգնականները կաշխատեին, ու դուք կզգայիք, որ այդքանից բացի ուրիշ գործել կանեին, ու դուք կզգայիք, որ չեն հասցնում, այն ժամանակ կքննարկենք, մի հատ նախ կառավարեք ձեր օգնականներին, բոլորի մասին, ձեր մասին մենակ չի, մի հատ նախ կառավարեք ձեր գործող օգնականներին, թող աշխատեն, նոր կտեսնեք, որ լրիվ բավարար է ձեզ մի հատը, դու չեն եք մի բան էլ շատ, հենա մի հատ էլ օգնական եք բերում ավելացնում, լուրջ, նախ հետո աշխատակազմի ղեկավար ունենք, պան Մեջլումյան, պան Ավինյանը շատ լավ կհիշի, նախկին աշխատակազմի ղեկավարը այս շենքի, հետևում էր, որ աշխատակազմից մեկը ինձ 10 չէր կարող մտնել, մեր փորձագետը ելք խմբակցության, որը այսօրվա պաշտպանության նախարար պարոն Պապիկյանն էր, ժամը 9:05 պակաս գալիս էր, որ 9-ից չուշանա, որովհետև տենց էր օրենքը, պարոն Մեջլումյան, այնտեղ գրանցվում է բոլորի ելք ու մուտքերը, ելքը պետք է լինի 9:00-ին աշխատակազմի, մուտքը լինի ժամը 18:00-ին, հետևեք դրան, այո, որ ձեր օգնականները փողոցում լինելու փոխարեն, գործի լինեն, պարոն Մեջլումյան, աշխատավարձից պահումներ են լինում, ձևը տենց է, խնդրում եմ աշխատել այդ տարբերակով, ինչ եք անելու, ձեր օգնականներն այսօրվա, ձեր այսօրվա գործող օգնականները, բացի այն իմ թվարկած Facebook-ում, փողոցում, միջանցքներում լինելուց բացի, եթե աշխատեն, ավելի լավ արդյունք կունենաք, պարոն Հովանիսյան, թե չէ, երկրորդ օգնականի կարիք կունենաք, թե չէ, այս նախագիծ, իսկ հիմա հարցս, այս նախագիծը գրելուց առաջ, վարչական շրջանի ղեկավարներին, որ օգնականի հաստիք էիք գրում, գոնը մտքներովը տանցել էր, որ ինչ է անելու, կամ ինչի հախորդ, լիազորություններ ավելացնելու մասին մտածեիք, վերջ, լավ, հասկացանք, սաղ լսեցինք, աշխատակազմի մասով, մնացած մասով, ժեկերի, սաղ լսեցինք, հիմա ես ուզեմ հասկանամ, որ հարցին բովանդակային պատասխանեմ, արդյոք մտածել ենք ինչ աշխատանք են կատարելու, չէ, գիտեք, որ արդյոք բովանդակային պատասխանեք, դուք առհասարակ շատ չեք ստեղ փող քաղաքապետերով, ու ժամանակին գործող իշխանությունը, ինչ էր ասում, շատ են փող քաղաքապետերը, պետք է կրճատվի, որը ընդդիմություն էր, այսօր դարել է իշխանություն, ինչի չի գնում ընդդիմության ժամանակ բարձրացրած ճանապարով։ Տիկին Խաչատրյան, ես ձեզ ուզում եմ ասել, որ մենք մեր աշխատանքային ոճից, օրինակ ես անկախ ամեն ինչից, ավականո անդամ կլնեմ, թե կլնեմ քաղաքապետի առաջ տեղակալ, երբևէ չեմ շեղվում, դա նաև վերաբերվում է իմ քաղաքական թիմին, իմ քայլը դաշինքին, և բոլոր փոփոխությունները բխում են նաև այդ սկզբունքից, նաև այս փոփոխությունը բոլորս միասին քննարկել ենք, վստահ ենք, որ նախագիծը ճիշտ է գրված, և իհարկե, եթե այս քան, ուրեմն չգիտեմ, 90 քանի հաստիքի մասով, միայն օգնականների մասով է ձեզ մոտ հարցերը առաջանում, ապա ևս ձեզ շտապեցնում եմ վստահեցնել, որ այո, ամեն ինչ չափված է, ձևված է և մտածված է, և բոլորը այո ունեն աշխատանքային ծառայողներ, իրենց
Aroria աշխատանքի ընթացքում, այդ թվում նաև քաղաքապետի տեղակալների եւ այսօդ վարչական շրջանի ղեկավարի տեղակայողների մասով. Շնորհակալություն արձագանքեմ, միևնույն է այս դանիճում բանը դաջելու, այսինքն կնոպկա սեղմելու համար են ձեր խմբակցությունը նստած, ինչի մասին կխոսեմ ելույթի ժամանակ, միևնույն է ընդունելու են այս նախագիծը, որին ես այո դեմ եմ քվեարկելու, որովհետև դուք շատ եք ու ձեզնից էլի վերել ու հաստիքներ ավելացնել իմ համար նորմալ չի, վարչական շրջաններում հաստիքները կրճատեք, բերեք ձեր մոտ ավելացրեք օգնականի հաստիքներ, ձեր օգնականներին հետ հետո նոր բերեք ավելացնելու, ես նախագծին դեմ եմ քվեարկելու, միևնույն է նախագիծն անցնելու է, լավ, ես մնացածը ելույթով արդեն։ Շնորհակալություն, Տիկին Խաչատրյան։